Հետ է կեցում սաղը։ Չեք կոտրում։ Չեք կոտրում։ Չեք Տանում ենք։ Հապկում ենք, տանում ենք։ Լսի։ Ձեռք մի քացի ինձ վրա։ Պարոն Մանուկյան, գնաց տանցարա, ռադը քաշի գնալ։ Դե գնաց ոչը։ Խուտուրը Ուրեմն անեք ներսից է, բացեք ներսից է ցրեք, բացեք դուռը։ Ինչ է, ո՞ց է։ Դե ներսից է ցրեք, հա։ Ով էր այո տալիս, դա բաժնեք, ալ բաժնեք։ Մի քաշի։ Քաղաքացի, ով է։ Քաղաքացիից նորմալ խոսացեք։ Ով եք դուք։ Ով եք դուք ընդհանրապես։ Ով եք։ Ո՞վ։ Հա? Մի հատ ներկայացուք, ես ոնց իմ համազգից պարտադրում եմ։ Ես էլ քաղաքացի եմ։ Ինչ, փոխգնդապետ եմ ես ձեր համար ու համակարտակների կարգի հրավիրեք, դասընթացներ տարեք, որ դուք անգրագետ եք, որ համակարտակ եք, որ ոստիկանեն չի և նկարահանվածը պատժվելու են։ Դուրս եկա։ Ես փակում եմ դեմս, հա, Չեմ ասում։ Ինչ է քեզ հարգանքը վերաբերում, դեպուտատի մասին է։ Այո, ես մեր երկրի քաղաքացին եմ։ Չէ, դուք եք փակել այս ճանապարհը, դուք եք փակել։ Դուք փակել եք, դուք հարձակվել եք երիտասարդների վրա, կոտրել եք նրանց ձեռքի պաստառները։ Եռագույն եք կոտրել, սա եռագույնները հավաքել եք։ Չէ, չի լինի։ Չունեք, դե ճանապարհը ձեզ շարունակեք։ Դուք չպետք է ասեք։ Ես Նախ և առաջ մայթը ազատեք, մարդիկ։ Ես եմ այս երկրի հարկատուն և դուք իմ փողերի հաշվին եք որպես ոստիկան։ Դուք պարտավոր եք հարկել տալ, այո, դուք պարտավոր եք։ Ենթարկվել և չարաշահել Ուրեմն մեր օրինականության մեջ ոչ մեկ չկասկածի։ Մենք օրենքին ենք ենթարկվում։ Ես էլ տոնս բարձրացնում որ լսի։ Երիտասարդների վրա եք հարձակվել։ Դուք եք հարձակվում, ասեցիք ձեռքը դուք արել, դուք պատգամավոր եք, ձեզ են նայում, ձեզանից պետք է սովորեն։ Քաղաքակիրթ խոսելակերպ, պահելաձև, այո, այո, դուք հրահարում եք, օրենքը խախտում եք, օրենքը դուք եք խախտում։ Մենք օրենքը ասեցիք այն ժամանակին Հայաստանի Հանրապետության օրենքը Չէ, դուք ասեցիք մարդու վերաբերյալ, դա դուք հերթական անգամ կոպտեցիք, հերթական, որ Դուք մի հատ մեզ ասելուց առաջ Եթե չեք ճանաչում, դուք կարող եք չխոսել, բայց ես ասում եմ, դուք հերթական անգամ կոպտագույն արտահայտություն թույլ տվեցիք լրագրողի։ Դուք խոչընդոտում եք իր աշխատողը, իր աշխատանքը։ Ուրա իր մի հատ ցույց տվեք, ես չեմ ճանաչում իրեն, ուրա համապատասխան բաջը, որի կլրագրող։ Դուք օրենք եք խախտում, որի երրորդ անգամ, ուրա համապատասխան։ Այ մարդ գնացեք ձեր Ինչ որոշման Ես այս փողոցով քայլեմ։ Հայհոյանք է տալիս, մի հատ դրանից խոսացեք։ Ես չեմ լսել որ տես բան ասի, ես մենակ ձեր օրենքի խախտումն եմ գրանցում, ամեն վայրկյան որ ամեն օր ասում եք։ Այդ դա լավ Գնացեք, գնացեք, արագ։